Ողջույն, ՍիվիլՆեթի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ Թրանսփարենսի Ինթերնեշնլ հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Սոնա Այվազյանին, եւ մենք այսօր խոսելու ենք ընդրական օրենսգրքի հնարավոր փոփոխություններից։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերին։ Տիկին Այվազյան, քիչ առաջ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը Facebook-ում խոսելով ընդրական օրենսգրքի նոր տարբերակի մասին, ասաց, որ խաղի կեսը չի կարելի խաղի կանոնները փոխել, ըստ էության ակնարկելով, որ նոր ընդրական օրենսգրքն անընդունելի է իրենց համար։ Այս գնահատականի մասին արդեն երկրորդ կամ երրորդ օրն է, որ Լուսավոր Հայաստանը ֆիքսվել է ընդրական օրենսգրքի դրատերությունների ու բացերի վրա։ Ինչ կարող եք ասել, արդյոք այս գնահատականի մեջ ճշմարտության հատիկ կա։ Իհարկե, այսքանի օրը մենք բոլորս ենք ֆիքսվել ընդրական օրենսգրքի վրա, ես ասեմ, որովհետև շատ անհանգստացնող էին այն խոսակցությունները, որ հնարավոր է արտահերթ ընտրություններն անցնեն հին օրենսգրքով, այսինքն գործող օրենսգրքով, եւ դա ինչի համար է մտահոգիչ, մի շարք պատճառներով, մի շարք այդպես գործոններ գոյություն ունեն գործող օրենսգրքում, որոնք որ խոչընդոտում են քաղաքական դաշտի կայացումը, Հայաստան քաղաքական կուսակցությունների կայացումը, արդյունքում մենք ունենում ենք վատ որակի պարլամենտ, նոր կուսակցություններ չեն կարողամ ստեղծվել, գոյատևել, գաղափարական պայքար չկա, պայքարի մեջ են մտնում ընտրաշավի ընթացքում փողի կսակները կամ կրիմինալ կապերը, եւ այդ առումով շատ ծայրահեղ պարզապես անհրաժեշտություն է, որպեսզի փոխվի ընտրական օրենսգիրքը, և գործող օրենսգիրքը, քանի որ ինքը ստեղծում է հնարավորություն եւ վարչական ռեսուրսի չարաշահման անպատժելի կերպով չարաշահման համար եւ այդ կրիմինալի ներգրավման եւ հարուստների մրցակցության համար եւ բոլոր մոտիվացիաները ստեղծվում են այդպիսի ներգրավման համար, դրա համար շատ կարեւոր է, որ փոխվի հիմա, որոնք են խաղի կանոնները։ Եթե խոսում ենք նրա մասին, թե խաղի կանոնները ընտրությունից առաջ են փոխվում, խաղի կանոնները արդյոք կրիմինալի ներգրավումն է կամ այդ հարուստ փող ունեցողների ներգրավումն է, այսինքն ըստ էության օրենսգրքի փոփոխություններն առաջարկում են փոխել, այո, այդ կրիմինալ խաղի կանոնները, ճիշտ է, այդ կանոնները առաջարկում են փոխել, ավելացնել պատասխանատվությունը դրա համար, հնարավորինս կանխարգել, վերացնել այն գործոնները, որոնք որ հնարավորություն են ստեղծում այդպիսի սև կեղտոտ խաղերի համար, այո, դա ճիշտ է, այդ կանոնները վերանում են, բայց արդյոք կուսակցությունը պատրաստվում են այդ խաղի կանոններով մասնակցելու, եթե այդպիսի կանոններով էին պատրաստվում մասնակցելու, շատ վատ է, նշանակում է դա իրենց ըստայության կուսակցությունների մասին է շատ բան ասում, որ իրենք այս ընտրական օրենսգրքից պարզվում է գոհ են և պատրաստում են այդ կանոններով ներգրավելու։ Բացի այդ, մի քիչ էլ այդքան էլ ազնիվ չի, կարծում եմ, որ խաղի կանոնները հենց հիմա են փոխվում, որովհետև դեռևս հեղափոխության պահանջներից մեկն է եղել եւ բազմաթիվ քաղաքացիների, քաղաքացիական ուժերի, քաղաքական ուժերի պահանջն է եղել փոխել ընտրական օրենսգիրքը, եւ իզուր չէ, որ հեղափոխությունից 1.5 ամիս չանցած ստեղծվեց աշխատանքային խումբ, որտեղ որը սկսեց քննարկել արդեն իսկ փոփոխությունների փաթեթ առաջարկվեց, եւ այդ փոփոխությունների փաթեթին կողմ էր այդ թվում նաեւ այն ժամանակ ելք դաշին քահան, նաեւ Էդմոն Մարուկյանի Լուսավոր Հայաստան ուսակցությունը, եւ արդեն իսկ դրվել էր քվեարկության այդ փոփոխությունները, եւ արդեն պարզապես հանրապետականները ՀՀԿ-ն չքվեարկեց դրա օգտին, այսինքն արդեն շատ մոտ էր ընդունվելու ստայության, այսինքն առնվազն 18 թվականի աշունից արդեն խոսվում է այդ խաղի կանոնների փոխելու եւ դրա անհրաժեշտության մասին, այս փոփոխությունները, որի մասին որ հիմա է արդեն խոսվում, քանի որ այդ 2018 թվականի աշխատանքային խմբի կատարած աշխատանքին գումարվեց եւս մեծ ծավալի աշխատանք եւ բանակցություններ նաեւ կուսակցությունների այդ թվում Լուսավոր Հայաստանի հետ, եւ դեռևս 20 թվականի օգոստոսից արդեն իսկ սկսվեցին քննարկումներ, թե որոնք են այն խոշոր խմբի հարցերը, որոնց պետք է անդրադարձ կատարի նոր ընտրական օրենսգիրքը, եւ առաջարկները դրվել էին արդեն, եւ իրենք նույնպես մասնակցում էին, այսինքն մի քիչ ճիշտ չի, երբ որ ասվում է, որ վերջին պահին են փոխվում, այդքան էլ վերջին պահին չէ, եւ նույնիսկ արդեն կար էր տրամադրվածությունը, որ այո, հաջորդ ընտրությունները, երբ էլ որ դրանք լինեին, պետք է լինեին նոր խաղի կանոններով, դրա մասին խոսք լինել չէր կարող իրականում,
Պարզապես պատերազմից հետո, երբ որ վարչապետը հանդես եկավ իր այդ ճանապարհային քարտեզով եւ այդ 6 ամսվա ժամկետը տվեց, ըստ դրանով ըստ էության ուղղակի ուրվագծեց ժամկետային սահմանափակումները, որ դա նախատեսվում 6 ամսվա ընթացքում։ Բայց այն, որ պետք է դա լիներ, դա անխոս էր, եւ բոլորը ըստ էության այն կուսակցությունները, որոնք նոր էին ստեղծվում, որոնք նախկինում չէին անցել, բայց ապագայում պատրաստվում էին նորից դիմել, նրանք ըստ էության հույս ունեին, որ պետք է այս նոր կանոններով արդեն գնան ընտրությունները, եւ այդտեղ ճիշտ չի, որ ասել նոր են փոխվում, բայց ես արդեն նշեցի, այստեղ նաեւ կարևորը ինչ խաղի կանոններ են փոխվում։ Փոխվում է այդ կեղտոտ ընտրությունների կեղտոտ բովանդակություն ապահովող գործոնները։ Դիկին Այվազյան, այստեղ մի կարևոր հարց կա, որ ռեյտինգային ընտրակարգ ըստ էության կվերանա եւ նրան ամբողջությամբ փոխանի 100% համամասնականը։ Դուք չեք կարծում, որ ամեն դեպքում, երբ տարածքային ցուցակներ կան եւ տարածքից տարածքային ընտրակարգ կա, այդ դեպքում ընտրողը շատ լավ գիտի իր պատասխանատու խորհրդարանի падգամավորին։ Իսկ հիմա այսպես, երբ մեծ ընդլայնված ցուցակ կա, մարդը ուղղակի կարող է խճճվել կամ իր պատասխանատու падգամավորին կարող է եւ չգտնել։ Դուք չեք կարծում, որ այսպեսի մի հարց կա, այս պրոբլեմ կա։ Ես կարծում եմ, եւ նախ առաջինը կարծում եմ, որ չկա իդեալական ընտրակարգ։ Բոլոր ընտրակարգերը ունեն իրենց դրական ու բացասական կողմերը, եւ այո, ես կարծում եմ, որ դա այդքան էլ դրական չի, եւ բացասական է ավելի ճիշտ, որ կոնկրետ անձի, կոնկրետ տարածքն չի ներկայացնում, ու կոնկրետ քաղաքացին, չի քաղաքացին չգիտի ընդհանրեն, որ սա է իր падգամավորը եւ չի կարող գնալ իրենից պահանջել իր շահերը պաշտպանել կամ իր օրակարգերը ներկայացնել։ Այո, դա բացասական է, բայց չի կարելի այդպես վակուումի մեջ մտածել եւ մտածել, որ սա է ճիշտը եւ սա է սխալը։ Մենք պետք է հասկանանք, որտեղ է գործում այդ համակարգը։ Մենք այսօրվա օրով Հայաստանում ունենք իրավիճակ, երբ որ չկա քաղաքական դաշտ առհասարակ, որակյալ քաղաքական դաշտ կարելի ասել մեծ չափով չկա։ Եվ այս պահին գաղափարական ես նկատի ունեմ, այսինքն կուսակցությունները գաղափարների շուրջ են ստեղծվում եւ ոչ թե փողի քսակների շուրջ են ստեղծվում կամ վարչական ռեսուրսների ու պետական պաշտոնյաների շուրջ են ստեղծվում։ Եվ այդ գաղափարական դաշտը, քանի որ չի կայացել, հիմա ենթադրենք այդ օրինակ Լուսավոր Հայաստանը առաջարկում է այդ բաց ցուցակներով, բաց համամասնական ընտրակարգը բաց ցուցակներով, որը որ ինչ որ չափով աղճատում է այդ ընդհանուր գաղափարական պայքարը, եւ կրկին մարդիկ գնում են անձանց հետևից։ Քանի դեռ Հայաստանում չի կայացել կուսակցական համակարգը, կարծում եմ ճիշտը այս պահի դրությամբ, այս ժամանակահատվածում ճիշտը փակ ցուցակներով գաղափարական հիմքի վրա հենց կուսակցությունների ընտրությունը, որ մարդիկ գնան ոչ թե անձանց ընտրեն, բայց կուսակցությունները ընտրեն։ Ապագայում թերևս հնարավոր է, որ երբ որ կայանա արդեն կուսակցական համակարգը եւ կուսակցությունների մեջ արդեն կլինեն են աչքի ընկնող անհատները, որոնք որ ոչ միայն եւ կուսակցական են, եւ անհատ են, եւ կարող են իրենց ազդեցությունով, իրենց հեղինակությունով իսկապես դերակատար ունեն, միգուցե մենք որոշենք, որ արժի բացել այդ ցուցակները, եւ քաղաքացիները նաեւ պետք է ճանաչեն, չէ՞, այդ մարդկանց։ Հիմա մի քիչ այդ կեղծ օրակարգել է, եթե անկեղծ, որովհետեւ ենթադրենք որևէ կուսակցություն, ենթադրենք մենք գնում ենք բաց համամասնական ցուցակներով, եւ որևէ կուսակցություն ներկայացնում է իր 50 հոգանոց ցուցակը, քաղաքացիները գնում ընտրում են։ Պարզ է, չէ՞, որ այսօրվա օրով ոչ մի քաղաքացի որևէ կուսակցությունից 50 հոգու չի ճանաչում։ Պարզ է, չէ՞, որ ասենք լավագույն դեպքում առաջին հնգյակին կամ շատ ծայրահեղ դեպքում առաջին տասնյակին են ի վերջո ընտրելու։ Այսինքն այսօրվա օրով, քանի դեռ այդ կուսակցական համակարգերը կայացած չեն, նույնիսկ քաղաքացին չի կարող ճանաչել այդ մարդկանց եւ գնել։ Կարծում եք, որ համամասնական ընտրակարգը կուսակցություններին էլ կկայացնի, հա՞։ Այո, դա կստեղծի այն հիմքերը, որոնք որը պետք է, որ կուսակցությունները գաղափարախոսությունների հիմքի վրա արդեն սկսեն իրար հետ մրցակցել։ Ներկայումս մրցակցությունը գնում է այդ հարուստ կրիմինալ, երբեմն ոչ միշտ, բայց կրիմինալ բիզնեսմենների միջև, եւ ամենակարևորը այդ ի վերջո այս տարածքային ցուցակների արդյունքում հայտնվում են, կարող են հայտնվել պարլամենտում կրկին գործարարներ, կրիմինալ կապերով, այսինքն կարող են, այս դեպքում էլ չի բացառվում, որ իրեն կարող են
իրանց ռեսուրսը կրիմինալ եւ այլն համամասնական ցուցակի համար օգտագործելու ու իրենք լինեն անցողիկ տեղում։ Կարող են, անշուշտ կարող են, բայց այստեղ իրենց անձնական անհատական մոտիվացիան բացակայում է։ Այսինքն իրենք էլ պետք է հասկանան, որ եթե նույնիսկ ինքը օրինակ օգնի որևէ X կուսակցության գալու իշխանության, պարտադիր չի, որ ինքը այնտեղ տեղ ունենա։ Ինքը ցուցակ լինելու համար։ Եվ ձգտելով արդեն դա կլինի ներ կուսակցության հետ ըստ էության ինչ որ բանակցություններ, եթե ինքը եթե կուսակցությունը ուզում է, որ ինքը անպայման լինի որևէ հարուստ, բայց ոչ քաղաքական մարդ ցուցակում բարձր տեղում, ապա հա, դա արդեն իրենց բանակցությունների արդյունքն է, իրենց խղճի վրա է, իրենց այդպես էթիկայի կամ, չգիտեմ, պատասխանատվության վրա է դա դրվում։ Իհարկե դա հնարավոր է։ Այսինքն 100% բացառել կրիմինալի ու գումարի ու խոշոր ֆինանսական ռեսուրսների ներգրավումը չէ, անգամ այս ընտրակարգով չի լինում։ 100% որևէ բան բացառել հնարավոր չի, որովհետև միշտ կարող են լինել ինչ-որ քողարկված process-ներ, որոնք տեսանելի չլինեն։ Բայց այս տարածք, այս նոր ներկայիս օրենսգիրքը ինքը ուղղակիորեն խթանում է անհատների ներգրավումը եւ իրենց անհատական ռեսուրսների ներդնումը, որպեսզի նրանք այն հույսով, որ նրանք կգան իշխանության, այսինքն կհայտնվեն ազգային ժողովում, բայց փաստացի իրենցից ոչ բոլորն են հայտնվելու բնականաբար։ Օրինակ մի կուսակցությունը պետք է առաջադրի առնվազն 5 հոգի, հա, այսինքն տարածքներում մրցակցում են ոչ միայն կուսակցությունների ներկայացուցիչները իրենց իրար հետ, այլ նաև ներկուսակցական պայքար է գնում, այսինքն ենթադրենք ամեն կուսակցություն ներկայացում է 5 հոգի, այդ 5 հոգին էլ են իրար հետ մրցում եւ իրենք հասկանում են, որ այստեղ նույնիսկ կուսակցությունը չի ձայնը տրվում, բայց 5 հոգու միջև ով շատ ռեսուրս է դնում, նրան էլ ձայնը տրվում, ու այդ 5 հոգին սկսում են աշխարհի չափ արդեն գումար եւ աստեցություն ներդնել, որպեսզի իրենք անձամբ հայտնվեն։ Բայց նույնիսկ եթե իրենք չեն հայտնվում, կուսակցության հոգը չի, որովհետեւ կուսակցությունը ինքը կստանա այդ իր հասանելի ձայները, այդ մարդիկ գումարները կներդնեն, կուսակցությունը կշահի։ Ուստի այսինքն կուսակցության համար շատ էականեր չի լինի, թե այս կրիմինալը մտավ ազգային ժողով, թե այն բիզնեսմենը մտավ, թե մյուսը։ Կարևորը այն է, որ ինքը ստանա նրանց կողմից գնված ձայները։ Դինավեզը նոր օրենսգիրքը ավելի խիստ միջոցներ է նախատեսում վարչական ռեսուրսի չարաշահման համար, մասնավորապես ֆիքսվել է, որ գործողման ընթացքում քարոշությամբ զբաղվել հնարավոր չէ։ Հիմա մենք շաբաթօր ականատեսել ենք, որ Նիկոլ Փաշինյանը Արագածոտնի մարզ էր գնացել, ըստ էության դա նախընտրական քարոշություն էր, դա քաղաքացիների հետ հանդիպում էր։ Դուք այդ հանդիպման ընթացքում տեսաք վարչական ռեսուրսի չարաշահման տարրեր։ Նախ այս խնդրին եմ ուզում անդրադառնալ ու երկրորդ այն սահմանափակումները վարչական ռեսուրսի, որ նախատեսում է նոր ընտրական օրենսգիրքը, խնդրեմ ներկայացնել։ Ասեմ, որ իհարկե պետական պաշտոնյաները, ովքեր որ տիրապետում են որոշակի ռեսուրսներին, նրանք ակամայից հայտնվում են արտոնյալ իրավիճակում, որտեղ իրենք ունեն այդ ռեսուրսները։ Որոշ դեպքերում, այո, եւ մենք փորձել ենք մեր առաջարկություններով եւ մեր նաեւ այդ խումբը, որ աշխատանքային խումբը, որը որ աշխատել է, փորձել է այդ սահմանափակումներն առաջ դնել եւ այո, որպեսի նաեւ շատ մենք շատ ենք ականատեսնում, երբ որ պաշտոնյաները գնում են ամիսներով, տարիներով նրանք կարողա չգնան գյուղեր, քաղաքներ, այցելությունների, բայց հենց ընտրաշավից առաջ նրանք սկսում են այցելել, գործողումներ ունենալ եւ գործողումներից հետո էլ մնալ եւ քարոշչություն անել, ինչը մեր կարծիքով իհարկե վարչական ռեսուրսի չարաշահում է եւ այդ է պատճառը, որ մենք համարում ենք, որ իրենք պետք է արձակուրդ վերցնեն այդ ժամանակահատվածի համար։ Եվ միայն 3 պաշտոնյա կան, որոնք որ իրենք իհարկե որոշները չեն կարող ներգրավել, օրինակ նախագահը բնականաբար չի կարողանա ներգրավել քարոշչությանը, բայց քարոզարշավին, բայց 3 պաշտոնյական, որոնք որ ունեն նաև անձնական պաշտպանության միջոցներ եւ օրինակ տվյալ դեպքում վարչապետը կամ ազգային ժողովի նախագահը, եթե նրանք գնան իրենց հետ լինելու այսպես թե այնպես իրենց այդ պետական անվտանգության ծառայողները կամ մեքենաները, այդ վարորդները, մեքենաները, որը իրականում ազդեցություն չունի ընտրության ելքի վրա, իրենք ելքի վրա չունի, բայց իրենք ըստ էության ստանում են այդ արտոնությունը, որ իրենք գնալուց իրենք ստիպված ստանում են, այսինքն իրենք ստիպված ըստ էության օրենքի բերումով արդեն իսկ օգտագործում են վարչական ռեսուրսը, իրենց համար այդ համանապակումը չի գործի։ Մենք նաև առաջարկում ենք, որ առաջարկված է, որ վարչական ռեսուրսին առհասարակ վերաբերվեն այնպես, որ
դու գիտեք, հիմնականում սահմանափակումները վերաբերում քարոզ արշավի ժամանակահատվածին, որը որ պաշտոնական այն ժամանակահատվածն է, որի ժամանակ կարելի է օգտագործել հանրային ռեսուրսները։ Այսինքն օրինակ հիմա նախընտրական քարոզչություն քարոզ արշավի ժամանակահատված չի, նախընտրական ժամանակահատված չի, ի պաշտոն է։ Փաստացի արդեն իսկ սկսվել է պայքարը, բայց օրենքով սահմանված ժամկետակարգավորումներով, այո, դա դեռ նշանակված պաշտոնապես դեռ իրականում նշանակված չեն ընտրությունները, նախագահը դեռ չի հայտարարել դրա մասին, քարոզարշավը սկսված չէ, այդ առումով կարծես հիմա դուրս է մնում, այս ինչ որ կատարվում է քարոզարշավը, որ կատարվում է իշխանության ներկայացուցիչների կողմից, ըստ էության դուրս է դրանից, բայց մենք առաջարկում ենք, որ այդ վարչական ռեսուրսը եւս փորձեն չկիրառել նաեւ նախընտրական ժամանակահատվածից դուրս ժամանակահատվածում, այսինքն այդ ռեսուրսները, որոնք որ տիրապետում են առանձին պաշտոնյաներ, առանձին քաղաքական ուժեր, նրանք պետք է վերաբերվեն դրան որպես հանրային ռեսուրսի եւ դա չօգտագործեն երբեւե որևէ կուսակցության համար արտոնյալ կարգավիճակ ձեռք բերելու համար։ Շեմի փոփոխության հարցին կանք, կուսակցությունների համար այսուհետ շեմը կլինի 4%-ը, այո, դաշինքների համար այդտեղ եթե չեմ սխալվում 8-ը, հետագայում եթե 3 կուսակցություն է 9, 4 կուսակցությունը 10 եւ այլն։ Շեմի փոփոխությունը ի՞նչ նպատակ ունի, արդյոք ավելի բազմազան կամ կոալիցիաների միտված խորհրդարան ձևավորելու համար է սա, եւ դուք ո՞նց եք տեսնում, կլինի հա այդ կոգնի սա, որպեսզի անգամ փոքր չկայացած կուսակցությունները, որ տարածքային տարածքներում էլ ուժեղ չեն ու ներկայացված չեն, լինեն խորհրդարանում։ Շեմի փոփոխությունը փաստորեն նախ չասենք այսուհետ, որտեղ դեռ չգիտենք ինչպես է ընդունվել օրենսգիրքը, միգուցե այնտեղ քննարկվում է, բանակցում են եւ փոփոխություն են, բայց ինչ որ հիմա առաջարկված է նախագծով, կուսակցությունների համար շեմը իջեցված է մինչև 4%, իսկ դաշինքների համար բարձրացված է, նախկին 7-ի փոխարեն հիմա 8 է նախատեսված, եթե դա 2 կուսակցությունների դաշինք է, եթե 3 կուսակցություն եւս 1%, եթե 4 կուսակցություն եւս 1%, այսինքն ստացվում է, որ յուրաքանչյուր լրացուցիչ կուսակցություն իր հետ գոնե 1% յուրաքանչյուր 3-րդից սկսած յուրաքանչյուր կուսակցություն 1% պետք է բերի։ Այս սրանք իհարկե քննարկելու խնդիրներ են եւ միգուցե կուսակցությունները իրար մեջ կարող են խոսել եւ քննարկել, բայց ըստ էության, այո, այս համակարգը, առաջարկությունները ըստ էության միանշանակ չեն նպաստում դաշինքների ձևավորմանը։ Ընդհանրապես այս օրենսգրքի բոլոր փոփոխությունները նպաստում են քաղաքական դաշտի կայացմանը, քաղաքական կուսակցությունների կայացմանը, գաղափարախոսությունների կայացմանը, գաղափարների հիման վրա ընտրության կատարմանը, բայց հենց զուտ կոալիցիաների դաշինքների ստեղծմանը չեն նպաստում, բայց դա խնդիր չեմ տեսնում ես անկեղծ ասած, ինչու, որովհետև մենք գիտենք, որ ըստ էության կուսակցությունները ամեն մեկն էլ իրականում միայնակ են գործում եւ իրանք հաճախ գաղափարական առանձնապես ընդհանրություններ չունենալով ընտրություններից առաջ հանկարծ սկսում են միավորվել, հա, որ երկուսը իրար հետ մի 7% գոնե հավաքեն, այսինքն եթե այդտեղ խնդիր է, եթե օրենսգիրքը ամեն ինչ անում է, որպեսզի ամեն կուսակցություն ինքը առանձին վերծրած կայանա, ինքը կարող է նախընտրել, այսինքն իրեն մոտիվացիա չի տրվում, որ ինքը անպայմանորեն միանա, ինքը իր 4%-ը օրենսգիրքը ստեղծում է այդ հնարավորություն եւ ըստ էության ինչ-որ չափով պարտադրում է կուսակցության, որ ինքը անհատ որպես առանձին կուսակցություն կայանա, հետո նոր մտնի ուրիշ կուսակցությունների հետ դաշինքի եւ այդպես չքողարկի ու չախճատի ըստ էության քաղաքական դաշտի ընտրություններից առաջ։ Դա դրա արդյունքում միգուցե դաշինքների քանակը, եթե ընդունվեն այդ փոփոխությունները, դաշինքների քանակը ենթադրում է, որ կաճի։ Չէ, կարող է քչանա, որովհետեւ այսինքն նայած քանի դաշինք կլինի, քանի կուսակցություն կլինի, թերևս իհարկե այս առաջին, հենց այս առաջի կա ընտրությունն մի քիչ դժվար է պատկերացնել, այսինքն օրենսգիրքը ըստ էության այս նախ փոփոխությունները, որ նախատեսվում են, դրանք իհարկե որոշ քաղաքական մշակույթի ձևավորման բերումով ինչ որ ժամանակ անց կսկսեն ավելի լիարժեք աշխատել ու ավելի արդյունքներ տալ, ինչ որ ժամանակ դրա համար անշուշտ պետք կլինի, բայց իրանք իրառության մեջ դնելը իհարկե պետք է օր առաջ միանշանակ։ Վերջին հարցը, դուք այս պահին իշխանությունից ինչ ազդակներ եք ստանում նոր ընտրական օրենսգրքն ընդունելու հետ կապված, իրենք ավելի շատ դրական են արտահայտվում, թե
համարում են, որ գործող ընտրակարգը իրենց ավելի բարձր քվեներ ստանալու մեծ հնարավորություն է տալիս։ Գիտեք, դժվարանում եմ ասեմ, իրականում ցանկացած կուսակցության համար կարծում եմ այս նոր ընտրական օրենսգրքի նոր փոփոխությունները իրենք ձեռնտու են։ Այն պատճառով, որ եթե կուսակցությունը կուսակցություն է եւ ոչ թե ինչպես արդեն նշեցի, բիզնեսների, չգիտեմ, բիզնես ակումբ կամ կրիմինալների ակումբ, հա, եթե ինքը կուսակցություն է, դա բավականին ձեռնտու փոփոխություն է եւ այն փոփոխությունները, որոնք առաջարկում են տարածքային ցուցակները վերացնելով, դրա ռեսուրսների առումով կուսակցությունը բավականին շատ ավելի շահեկան մարդկային ռեսուրսները օգտագործելու գաղափարական պայքար մաղելու համար արդյունավետ միջավայր է ավելի ստեղծվում։ Եվ այդ առումով որևէ կուսակցության համար շատ ավելի հեշտանում է գործը։ Եվ մի կոմից իշխանություն ունեցող կուսակցությունը ավելի նախապատվություն կարող է տալ այն, ենթադրենք, եթե ունեն գումարային, հա, ինչ-որ ռեսուրսներ կամ վարչական, հնարավոր է, որ նախապատվություն տան, բայց ընդհանուր առմամբ զուտ վարչարարության տեսանկյունից, կազմակերպական տեսանկյունից, բազմաթիվ տեսանկյունից իրականում շատ ավելի գործը հեշտացնում են։ Ընտրական օրենսգրքի փոփոխությունների փաթեթը ստեյության մշակվել է հենց իմ քայլի նաև առաջնորդությամբ, իմ քայլի ներկայացուցիչի առաջնորդությամբ։ Եվ նաև եղել է շատ ներառական process, եղել են տարբեր խոսակցություններ եւ քննարկումներ եւ հանդիպումներ, որքան տեղյակ եմ նաև եւ մեր մասնակցությամբ եւ հասարակական կազմակերպությունների մասնակցությամբ եւ նաև քաղաքական ուժերի հետ։ Այսքան process բավական ներառական է եղել եւ սա եղել է իմ քայլի ներկայացուցչի առաջնորդությունը ըստ էության։ Այսքան ըստ էության իմ քայլը ցույց է տվել այն առաջնորդությունն, այն քաղաքական կամքի դրսևորումը առնվազն, որ մենք հավատանք, մենք հույս ունենանք, որ այդ փոփոխությունը կլինի։ Պարզապես մենք հիմա եկել ենք, հասել ենք մի իրավիճակի, մի պահի, որ չգիտեմ ինչի հարցականի տակ է դրվում, որ օրինակ մեզ պետք է կոնսենսուս լինի, որ հանկարծ միջազգային կառույցները չքննադատեն։ Ես անկեղծ ասած դրա մեջ խնդիր չեմ տեսնում, ասեմ ինչի, եւ կարծում եմ, որ շատ կոպիտ սխալ կլինի եւ ճակատագրական սխալ կլինի իմ քայլի կողմից դրա պատճառով, այդ պատրվակով չընդունել փոփոխությունները, որովհետեւ նախ օրենսգրքի ընդունումը դա եղել է իրենց նախընտրական խոստումը, այո, եւ կառավարության ծրագրում, եւ ես վերջին պատերազմից հետո հեղափոխության ժամանակ արդեն իսկ սկսվել էին բանակցություններ, արդեն իսկ սկսվել էին քննարկումներ, այսինքն բոլոր առումներով ամեն ինչ բերում է նրան, որ այս օրենսգիրքը պետք է ընդունվի, այսինքն այդ առումով որևէ խնդիր չկա։ Իսկ միջազգային գործընկերների հետ կապված ինչ-որ ռիսկ տեսնում եք, այսինքն Վենետիկի հանձնաժողովում այս բանը շրջանառվում բաստաթուղթը։ Իհարկե կոնսենսուսը ցանկալի տարբերակ է, բայց խնդիրը նաև որ մենք չենք կարող կոնսենսուս ակնկալենք մի իրավիճակում, երբ բոլոր կուսակցությունները ունեն տարբեր շահեր և տարբեր ավանդույթներ իշխանության գալու կամ հայտնվելու։ Օրինակ, որոշները այդպես ավանդույթ ունեն բարի գործ անելու ընտրություններից առաջ և այդ դրան հաշվին ստանալու ձայները։ Որոշները ավանդույթ ունեն կրիմինալներին ներգրավելու և այդպես ստանալու ձայները վերահսկողության տակ նրանց կամ նրանց ճնշման տակ։ Այսինքն յուրաքանչյուր ունի տարբեր աշխատելաոչ, այսպես կոչենք դա, և տարբեր շահեր, ու այդ առումով կոնսենսուս ակնկալել այսպիսի խաղի կանոնների փոփոխության վերաբերյալ, ճիշտ ինձ թվում է մի քիչ ռեալիստիկ էլ չի, իրատեսական էլ չի իրականում։ Դրա համար այդ առումով կոնսենսուսի չգալու բերումով տապալումը ընդրական օրենսգրքի փոփոխությունների կարծում եմ հիմնավորում չունի։ Շնորհակալ եմ, Տիկին Այվազյան, հիշեցնեմ, մենք զրուցում ենք Թրանսփարենսի Ինթերնեշնլ հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Սոնա Այվազյանի հետ, շարունակեք հետևել ՍիվիլՆեթին։